Հայաստանը պայմանավորվա 2022 թվականի հուլիսի 1-ի վարյոթանասուներեք ահերամունագրով Գևոր Գյուզելյանը նշանակել է վճռապետ դատարանի դատավար։ Ստանձնելով դատարանի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանափակման օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պայելով դատական իշխանության հեղինակությունը։ Պարոն Գյուզելյան, շնորհավորում ենք բարձր դատարանի դատավոր նշանակվելու կապակցությամբ։ Ամենակարևորը մենք հույս ենք հայտնում, որ իսկապես հանուն Հայաստանի Հանրապետության որոշումը իրականացնելիս իսկ առաջնորդվեք արդարադատության։ Ձեզ հաջողություններ ենք ողջունում։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև ելցում են դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորմերին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Պարոն Մելիքյանյան, շնորհավորում ենք ձեզ բարձր դատարանի դատավորի պաշտոնը նշանակվելու կապակցությամբ։ Հուսով ենք, որ ձեր կայացած որոշումները, որը կայացվել է Հայաստանի Հանրապետության, իսկապես արդար կլինեն։ Շնորհավորում ենք, հաջողություններ ենք մաղթում։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երթվում է դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորեկներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Անդավության, շնորհավորում ենք նշանակման կապակցությամբ։ Համոզված ենք, որ իրոք դուք ձեր որոշումներով հենց իրավունքի գերակայությունը ապահովներից եք նելու և նաև անձնական ուղղակի համոզված եմ, որ օրինակ եք ծառայելու, ամենայն հաջողություն։ Շնորհակալություն, բարոյական։